Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի նախագահություն, ազգային ժողովի հարգելի պարտգամավորներ, սիրելի հայրենակիցներ, լրատվությունից գիտեք արդեն, որ կեսգիշերին ըստ էության Ադրբեջանի զինված ուժերը հարձակողական գործողություններ են ձեռնարկել Հայաստանի Հանրապետության ուղությամբ 4 ուղություններով, հետագայում ևս 2-3 ուղություն է ավելացել, և Ադրբեջանը փորձում է ներկայացնել, թե այդ գործողությունները եղել են պատասխան ինչ-որ հայկական կողմից, Հայաստանի կողմից սադրանքների, բայց պիտքի միանշանակ արձանագրենք, որ այդ տեղեկատվությունը բացարձակապես կեղծ է և սուտ է, և ընդհանրապես չի համապատասխանում իրականությանը, և ես այսօրվա իմ ելույթում կփորձեմ նաև ոչ միայն փաստերը արձանագրել մի շարք, այլև ներկայացնել կոնտեքստը հարցի, թե ինչու է այս ամենը տեղի ունենում։ Այս պահի դրությամբ պաշտպանության նախարարության կողմից հաստատված 49 զոհ ունենք, բայց պիտի նաև արձանագրեմ, որ այդ թիվը ցավոք վերջնական չէ, ուզում եմ ընդգծել, որ պաշտոնական լրատվությունը պետք է ստուգվի և վերստուգվի, նոր հրապարակվի, այս է պատճառը, որ մենք նաև նախկինում ունեցած ցավալի փորձը հաշվի առնելով, մինչև վստահ չենք լինում զոհված զինվորի կամ սպայի ինքնության վերաբերյալ, որևէ տվյալ չի հրապարակվում։ Պիտի արձանագրեմ, որ մեր զինվորները, սպաները, մեր բանակը կռվել են անզնուրացաբար, հերոսաբար, և պիտի նաև հարգանքի տուրք մատուցելով մեր զոհված զինվորներին և սպաներին ընդգծեմ, որ մարդկային այդ տեսակի վրայի հիմնված մեր պետականությունը, մեր անկախությունը և ինքնիշխանությունը, և քանի դեռ կան նման մարդիկ, ովքեր վճռական պահին պատրաստ են սեփական կյանքը վտանգի տակ դնել, ընդհուպ զոհաբերել հանուն հայրենիքի, դա նշանակում է, որ Հայաստանի Հանրապետությունը ունի և կունենա ինքնիշխանություն, Հայաստանի Հանրապետությունը հայկական պետականությունը կլինի հարատև, և Հայաստանի Հանրապետության ժողովուրդը կկարողանա հպարտ լինել իր զավակների համար։ Ըստ էության, այս պահի դրությամբ մարտական գործողությունների ինտենսիվությունը նվազել է, բայց 1-2 ուղություններով Ադրբեջանի հարձակումները շարունակվում են։ Պաշտպանության նախարարությունը, գլխավոր շտաբը գնահատում է իրավիճակը, գնահատում է կորուստները, և ճշգրտված տեղեկատվությունը պաշտոնապես կհրապարակվի։ Ուզում եմ ասել նաև, որ ըստ էության այն պահից սկսած, երբ հայտնի է դարձել հարձակման մասին, անվտանգության խորհրդի անդամները հրավիրվել են ինձ մոտ, և անվտանգության խորհրդի նիստ է տեղի ունեցել խորհրդակցություն, քննարկում, որը ըստ էության միջև լուսաբաց է շարունակվել, մասնակցել են Հանրապետության նախագահը, մասնակցել է Ազգային ժողովի նախագահը, և այդ քննարկման նիստի արդյունքներով որոշում ենք կայացրել դիմել հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությանը, և այդ դիմումի առիթով կապակցությամբ այժմ տեղի է ունենում ՀԱՊ մշտական խորհրդի նիստ,
Դիմել ենք նաև Ռուսաստանի Դաշնությանը 1997 թվականի բարեկամության փոխօգնության մասին պայմանագրի հիման վրա և որոշում ենք կայացրել դիմել ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին, որպեսզի իրավիճակը հրատապության կարգով քննարկվի։ Ես գիշերվա ընթացքում հեռախոսազրույցներ եմ ունեցել Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ, Ֆրանսիայի նախագահի հետ, Իրանի Իսլամական Հանրապետության նախագահի հետ, Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղարի հետ, Եվրամիության խորհրդի նախագահ Շարլ Միշելի հետ, Պաշտպանության նախարարն է զրույց ունեցել ռուսաստանցի իր գործընկերոջ հետ, և մենք հիմա այս ուղություններով աշխատում ենք, որպեսզի իրավիճակը հնարավորինս արագ կայունացնենք։ Այսօր կարծում եմ անհրաժեշտ է ունենալ ոչ էմոցիոնալ և սառը խոսակցություն, և այս համատեքստում կարևոր եմ համարում, և այստեղ չեմ զուտ միայն փաստեր հրապարակելու համար, որովհետև այդ փաստերը այսպես թե այնպես լրատվամիջոցներով հասանելի կլինի կամ կլիներ կամ արդեն իսկ մի մասը հասանելի է հանրությանը, շատ կարևոր է պարզաբանել տեղի ունեցողի համատեքստը, ինչու է այս ամենը տեղի ունենում։ Նախ արձանագրենք, որ բոլոր այն պնդումները, թե Հայաստանի զինված ուժերը դիմել են ինչ-որ սադրանքների և Ադրբեջանի գործողությունները եղել են ի պատասխան հայկական զինված ուժերի գործողությունների, բացարձակապես իրականությանը չեն համապատասխանում։ Վերջին օրերին դուք կարծում եմ հետևել եք, որ ադրբեջանական կողմը անընդհատ, այսպես ասած, տեղեկատվական պատերազմի ժանրով տեղեկություններ էր տարածում իբր Հայաստանի զինված ուժերի կողմից ձեռնարկված հարձակումների վերաբերյալ, պաշտպանության նախարարությունը բնականաբար հերքում էր այդ ամեն ինչը, որովհետև դա իրականության հետ որևէ աղերս չուներ, և հետևաբար ինչ է տեղի ունենում և ինչու է տեղի ունենում։ Նախ առաջինը իհարկե կապված է Ղարաբաղի հարցի բանակցային գործընթացի հետ։ Դուք բոլորդ հիշում եք, որ 2022 թվականի մարտին Ադրբեջանը ներկայացրել էր խաղության պայմանագրի վերաբերյալ 5 առաջարկություններ և առաջարկել այդ հենքին վրա կնքել խաղության պայմանագիր։ Մեր արձագանքը դրան հետևյալն էր, որ այդ առաջարկներում մեզ համար անընդունելի ոչինչ չկա, բայց մենք կարծում ենք, որ այդ կետերը պետք է լրացվեն և այդ լրացված հենքի վրա մենք պատրաստ ենք բանակցություններ վարել և խաղության պայմանագիր ստորագրել համապատասխան կետերի շուրջ համաձայնության գալու դեպքում։ Իհարկե այս ընթացքում թվում էր սկզբում կա թեմայի շուրջ ըմբռնում, բայց ընթացս և մասնավորապես վերջին բրյուսելյան հանդիպման ընթացքում պարզվեց և պարզաբանվեց, որ այնուամենայնիվ Ադրբեջանը հրաժարվում է խաղության բանակցությունները վարել նաև մեր ներկայացրած սկզբունքների հիման վրա։ Հիշում եք, որ այդ սկզբունքների մեջ կար մի քանի կետեր, դրանցից մեկը 2020 թվականի նոյեմբերի 9-ի հունվարի 11-ի Եռակողմ հայտարարության և նոյեմբերի 26-ի Եռակողմ հայտարարությունների սկզբունքների պահպանումներ, հղում այդ սկզբունքներին և հայտարարություններին։ Հաջորդ կարևոր կետը վերաբերվում էր Լեռնային Ղարաբաղի ժողովրդի անվտանգությանը, իրավունքներին և դրանից բխող կարգավիճակին։ Ըստ էության Ադրբեջանի դիրքորոշումը, որը արտահայտվում է
cam artaitvele banacța în gurț în tațu, hetevialne vor nerang aselen vor cen uzum haiastani het când narkel Garabaghi harță, vor te vinez discurușum naine, vor Garabaghi harță, luțvat e, cam arnavazan, da, Azerbaijani netkin harțne, netkin hantirne, e ident cen uzum ait harță. Քննարկել Հայաստանի Հանրապետության հետ։ Բայց պատմությունը սրանով չի ավարտվում, որովհետև մենք նախկինում էլ ասել ենք եւ ասում ենք, որ ինչպես ընդգծեցի, Ադրբեջանի կողմից առաջարկված այն սկզբունքներից մեկը, օրինակ, որը վերաբերվում է տարածքային ամբողջականության փոխադարձ ճանաչմանը, մեզ համար անընդունելի չէ եւ ընդունելի է։ Եվ այստեղ ամեն ինչ չի ավարտվում, որովհետեւ լրացուցիչ պարզաբանումների անհրաժեշտություն է առաջանում։